Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 46 Ղթնում Կոտ կոտ կոդե վիեն մոմպուլե մոմպտի պուլե բլան վիեն շեմաման Կոտ կոտ կոդե վնե մեպուլե նուարե բլան վնե շեմաման Կոտ կոտ կոդե արի մոտ իմ հավիկ իմ փոքրիկ սպիտակ հավիկ արի մայրիկի մոտ Եվ նույնը տրված է հոգնակիով Եկեք իմ հավիկներ սև եւ սպիտակ եկեք մայրիկի մոտ Ապել, կանչիր, ժու, խաղա, վիեն, արի։ Ապլոն, կանչում ենք, կանչենք, ժուոն, խաղանք, վնոն, գանք։ Ապլե, կանչեք, ժուե, խաղացեք, վնե, եկեք։ Դոն մուա, տուր ինձ, դոնե մուա, տվեք ինձ, ապողտ մուա, բեր ինձ, ապողտե մուա, բերեք ինձ։ Պաս մուա, նետիր ինձ, պասե մուա, նետեք ինձ։ Ժուոն ակաշ կաշ, խաղում ենք պահմտոցին։ Les enfants jouent dans la cour, երեխաները խաղում են բակում։ Ժուոն ակաշ կաշ, դի պոլ, խաղանք պահմտոցի, ասում է պոլը։ Oui, oui, ժուոն ակաշ կաշ, դի լիզ, այո, այո, խաղանք պահմտոցի, ասում է լիզը։ Je ferme les yeux, դի մաքս Կաշ կաշ կաշտուա, ընդդ խուա, ժշեղշ ու էդվու։ Ես փակում եմ աչքերս, ասում է Մաքսը։ Թաքնվեք, թաքնվեք։ 1 2 3, ես փնտրում եմ, որտեղ եք։ Մաքս ղյաղթ օտու դու լյուի։ Մաքսը նայում է իր շուրջը։ Սերժ, ժվուա, տոմբեղե։ Սերժ, ես տեսնում եմ քո բերետը։ Դու ե դերիեր լա պորտ։ Դու դրան հետևում ես։ Մաքս շերշ դեր յեղլա մեզոն։ Մաքսը փնտրում է տան հետևում։ Պերսոն, ոչ ոք չկա։ Իլ ղյաղթ լ բանկ։ Նա նայում է նստարանի վրա։ Սիտուա Անատոլ, դու ես ու լ բանկ։ Այդ դու ես Անատոլ, դու նստարանի տակ ես։ Էքի է փխեդը դուա, իսկով է քեզ մոտ։ Դան լ պանի է, զամբյուղի մեջ։ Դենիս ղի։ Հի-հի-հի, Դենիսը ծիծաղում է։ Ա, սե դուա Դենիս, սող դու պանի է։ Ա, այդ դու ես Դենիս, դուրս արի զամբյուղից։ Կուկու, ուսոմ նու, որտեղ ենք, խի լիզ է ալիս։ Կանչում են լիզը և ալիսը։ Մաքս շեղշ, ուսոմ տել, Մաքսը փնտրում է, որտեղ են նրանք։ Իլ նտխուվ պա լեֆի ետ, նա չի գտնում աղջիկներին։ Լիզ է ալիս, կուղ վեղ լաղբղը։ Լիզը եւ Ալիսը վազում են ծառի մոտ։ Les enfants sont gais, երեխաները ուրախ են։ Իլ ժու, նրանք խաղում են։ Ու է Անատոլ, Սերժ, Դենիս։ Որտեղ է Անատոլը, Սերժը եւ Դենիսը։ Էս քվու ժու է ակաշկաշ, արդյոք դուք խաղում եք պահմտոցի։ Ու էս քվու ժու է ակաշկաշ, որտեղ եք դուք խաղում պահմտոցի։ Sur le toit de la maison, Տների տանիքների վրա նուժուն դու վիոլոն մենք նվագում ենք ջութակ Մոն վիոլոն ֆեզիկզակ տոն վիոլոն ֆեզիկզակ սոն վիոլոն ֆեզիկզակ Իմ ջութակը զիգզակ է կատարում քո ջութակն է կատարում նրա ջութակն է կատարում Դբու դվան լա ֆնետրը նուժուն դլա տրոմպետ Ներքևում պատուհանի տակ մենք նվագում ենք շեփոր Մատրոմպետ ֆե տաղատատա տա Խոմպետ վե տաղատատա, սա խոմպետ վե տաղատատա։ Իմ շեփորն է հնչում, քո շեփորն է հնչում, նրա շեփորն է հնչում։ Ասի անգոն դան լակուխ, նուժուն դյուտամբուխ։ Մե բագետ վոն տակատամտամ, տե բագետ վոն տակատամտամ։ Սե բագետ վոն տակատամտամ։ Նստած գլոր շրջանով բակում մենք նվագում ենք թմբուկ։ Իմ փայտիկներն են նվագում տակատամտամ, քո փայտիկներն են նվագում եւ նրա փայտիկներն են նվագում։ Ժժու, ես խաղում եմ։ Ալաբալ, գնդակ։ Ալամարեյ, կլաս։ Ակաշկաշ, պահմտոցի։ Օլոտո, լոտո։ Օ տենիս, թենիս։ Օ դոմինո, դոմինո։ Օ բուլ, դնեժ, ձնագնդի։ Je joue du piano. Ես նվագում եմ. Դաշնամուր. Du violon. Ջութակ. Du tambour. Թմբուկ.
դլա տրոմպետ, հարվածային գործիք է, դլա գիտար, գիտար, դլա կորդեոն, ակորդեոն։ Եթե ժու է, խաղալ բայը, խոնարումից հետո ավելացնում ենք «ա» կամ «այով» կազմված տառակապակցություններ, ապա նշանակում է «խաղալ», այսինքն թարգմանելուց թարգմանում ենք «խաղալ»։ Իսկ եթե «ժուե» բայից հետո խոնարհման ժամանակ դնում ենք «դ», իմաստը բայի փոխվում է, դառնում է «նվագել»։ Դրա համար է առանձին սյունակներով տրված։ Վարժություն 1. Դի ատոնամի, ասա քո ընկերոջը։ Դի ատեզամի, ասա քո ընկերներին։ Դտը դոնես սա գոմ, քեզ տան իրենց ռետինը։ Դտը դոնես սա գոմ, քեզ տան իրենց ռետինը։ Դտը դոնե սե քրեյոն, քեզ տան իրենց մատիտները։ Դտը պասե սոն ռեգլը, քեզ տան իրենց քանոնը կամ փոխանցեն։ Դժուե ալաբալ, խաղան գնդակ, դժուե դու տամբուղ, նվագեն թմբուկ, դդեսինե դե ֆլոր, նկարեն ծաղիկներ։ Եկեք միասին ասենք. Դոն մուա տագոմ, սիլ տպլե, դուր ինձ քո ռետինը խնդրում եմ։ Դոնե մուա վոկ խեյոն, սիլ վուպլե, տվեք ինձ ձեր մատիտները խնդրում եմ։ Պաս մուա տաղեգլը, սիլ տպլե, դուր ինձ քո քանոնը խնդրում եմ։ Ժուոն ալաբալ, խաղանք գնդակ, ժուե դու տամբուղ, նվագեք թմբուկ, դեսինե դե ֆլոր, նկարեք ծաղիկներ։ Վարժություն 2. Դեսին յուն գրանդ լետրը X, դան տոն կայի է, թխուվ է գրիդեմո ավեք լա լետրը X։ Նկարիր մի մեծ X տար քո տետրում և գտիր ու գրիր տետրում այնպիսի բառեր, որոնց մեջ կա X տառը։ Վարժություն 3. Թխադյուի, թարգմանիր։ Սա իմ տետրն է։ Սե մոն կայի է։ Սրանք իմ տետրերն են։ Սսոն մեյ կայի է։ Սա քո պայուսակն է։ Սե տոն կախտաբլը։ Սրանք քո պայուսակներն են։ Սսոն տե կախտաբլը։ Սա նրա ռետինն է, սե, սա, գոմ։ Սրանք նրա ռետիններն են, սսոն, սե, գոմ։